Աչքդ լույս կարպիչ, այդ մի մաղարիչ էլ չես ուզում անել։ Լավ էլի, Ֆիլիպ, ոտից գլուխ էլ չասեմ հիմա ինչի մեջ եմ, չեմ հասկանում, թե որ մի լավ բանի համար պիտի մաղարիչ անեմ։ Դե, Վարդի գտնելու կապակցությամբ։ Ախպեր, ես այլ ասել եմ, ես միշտ իմացել եմ իմ կնիկն ուրա։ Փոխվել ես, կարպիչ, առաջնաման բաներին ավելի ուշադրություն էիր դարձնում, իսկ հիմա անտարբեր ես։ Հա, Ֆիլիպ, ասի, Ֆիլիպ, դու աշխարհ տեսած մարդ ես, դու ինձ պիտի օգնես։ Ինչ հարցով, կարպիչ։ Ախպեր, են բանը, այդ սիրտ են հանում տնում, ես քանի օրա ականջս մենակ այդ բառն ա լսում, ոչ մի կերպ չեմ կարողանում հասկանալ, ես ալ լեզվից ծերին ա, մի րոպե, ես հիմա ասեմ։ Սրտի փող պատվաստում, երևի, հա։ Այ ապրես, ցավը տանեմ, խելքիդ մեռնեմ, էտա, մի խոսքով, այդ բլյադիտորը ինչ կարժենա հիմա։ Տանոյի համար ես հարցնում։ Ախպեր, չեմ հասկանում, այդ անձով ա պայմանավորված դրա գինը, հա։ Ինչա, որ իմանան աղքատ անփող երեխայա կարող ա զեղչով տա։ Դե 150 000 եվրոյից մոտ 200 000, այդ թվերի մեջ ա դատում։ Ա, խորը սարևարա։ Իսկ դու ինչ էիր պատկերացնում, կարպիչ։ Ա, խորա, պապայի գերեզման, Ֆիլիպ, 150-ից 200 000 եվրո։ Այդ որտեղ։ Կարպիչ, հստակ չգիտեմ, բայց Գերմանիայում հաստատ այդ գումարն ա։ Իսկ ինչ էիր կարծում, սիրտը թանկ հաճույքը։ Դու պատրաստ ես Տանոյի կյանքի համար այդ կամ վճարել։ Բաչտամ, դու որ իմ տեղը լինեիր, ինչ կանեիր, Ֆիլիպ։ Ազնությամ զարմացած եմ, իդես կեզ վրա, թե տերեխիքի վրա այդ ինչ ախրելի գումարներ ես ծախսում և ինչի համար։ Ախպեր, իմ սանիկներն են, կարելի ասել իմ երեխեքն են։ Չէ, բան չունեմ ասելու, մարդ կա իրա երեխու վրա էլ այդքան փող չի ծախսում, բայց… Մարա այդ բալայանները բիրիքով վերցրած զեղչն էլ վրեն դրած 150-ից 200 դրամ չարժեն, ես մի բալայանի համար մի փեշ փող թափեմ։ Արա, հա, էլի թափեմ, որ իմանամ դա իմ հույսերն արդարացնելու է, էլի կտամ, բայց դե ջահել ա, մեղկա, համ էլ խիղճը ստանջում ա։ Հը, կարպիչ, ինչ ես մտացում, մտացում ես արժի, թե չարժի, Տանոյի կյանքն էդ կան։ Արա, Ֆիլիպ, բայց դու ես ինչ սարմանալի մարդ ես, հորս արև, ոնց եմ ես ես քան տարի քեզ պես սրբապիղծ մարդու հետ ընկերություն արել, հաց ու գործ կիսել։ Չէ, կարպիչ, ես քեզ մոտ պետք ա դերասանության մաստեր կլասներ անցնեմ։ Լսի, Ֆիլիպ, ինձ համար մարդկային կյանքից այն կողմ ոչ մի բան գոյություն չունի, ամենաթանկը էդ ա ինձ համար, մանավանդ էդ չորս երեխեքի։ Հիմա ինչ, Գերմանիա ես տանելու, թե Ռուսաստան։ Ախպերս, որակի հետևից ենք ընկնում, ոչ թե ցածր գների։ Կարպիչ, զարմացած եմ, ինչ ուզում ես ասա։ Այ մարդսենց էլ բան կլինի, ինչքան ասես լավություն եմ անում, ինչքան ասես բարեգործություն եմ անում, այ Ֆիլիպ ջան, մեկա գործս թարս ա գնում, թարս։ Չգիտեմ էլ ինչ անեմ արդեն։ Լսի, իմացար, չէ, բանը եկել ա, Յուրիկի աղջիկը եկել ա։ Ուզում ես մոտ լինել, իսկ Յուրին կանգնել ա ճանապարհիդ։ Արա, դու որտեղից գիտես։ Այ Ֆիլիպ, քո հոգին շատ խորն ա, շատ, դու շատ բան գիտես։ Լասա տեսնեմ, ինչ է ասել քաչալը։ Ես երկար ժամանակ Յուրի հետ հանդիպում չեմ ունեցել, վերջին հանդիպումից հետո ես հանդիպեցի քեզ հետ ու ասացի, որ հարթես քո հարաբերությունները Յուրիի հետ, իսկ դու ինչ արեցիր։ Ոչինչ։ Լավ արեցի ես դրա։ Լավ, ներկաց։ Ուր։ Լսի, Ֆիլիպ, դու ամեն ինչ հարուստի ու աղքատի ես տանում, լավ չի, ցավը տանեմ, լավ չի։ Ինչ է, են երեխեն փող չունի, դենց լայաղ չես անում, մի հատ գաս հիվանդանոց տեսության, ես էլ ինձ մի քիչ լավ զգամ։ Դե որ ասում ես, գնանք։ Ասելով դաժե Յուրիկը կգա։